Ողջույն, կամոբլոգի սթաֆն այսօր հրավիրված է երկու սիրված արտիստների՝ Մհերի եւ Սոնայի նոր զուգերքի շնորհանդեսին, ինչպես նաեւ այսօր տեղի կունենա Մհերի նոր ձայնասկավառակի շնորհանդեսը եւ Սոնայի եւ Ջիպսի Մանոլոյի նոր տեսահոլովակի շնորհանդեսը։ Այսօր նրանք հանդես կգան բացառիկ ծրագրով եւ մեզ սպասում է բազում անակնկալներ։ Սոնան եւ Մհերը արդեն մեզ հետ են։ Սոնա, Մհեր, դուք հիանալի տեսք ունեք, իսկ ինչպես եք տրամադրված։ Ой, շատ լավ, ճիշտ ասած կներեք, որ ուշացանք, պատտվում ենք, որտեղ շատ սիրուն մեքենայով գալիս ենք ու քաղաքով պատտվում ենք, իհարկե մեր համար շատ знаменательն է, ռուսերեն, հայերեն չեմ կարող կներեք օրը այսօր, որովհետև լավ օր է մեր հանդիսատեսի համար, լավ օր եւ այն մարդկանց, ովքեր հետագայում կլսեն մեր այսօրվա երգերը եւ ընդհանրապես բոլորի համար, ովքեր որոշել են ներկա լինել այստեղ։ Կարծում եմ շատերին կհետաքրքրի, թե ում է նվիրված ձեր նոր ձայնասկավառակը։ Սոնայի։ Մենք այս տարի որոշել ենք, որ երկուսս էլ ձեռք ենք բերելու ընտանիքներ։ Մի փոքր խոսենք իրար։ Ես միշտ սիրել եմ Սոնային, ինքը եղել է ինձ համար շատ մեծ անունով երգչուհի, լավ մարդ, երախոսքի տեր, հզոր ձայնով ու ամեն ինչով, ու որպես մարդ ամենակարևորը ու ճիշտ ասող, որը շատ եմ սիրում։ Դրա համար ես իրան ինչ ճանաչել եմ այն տարիներին, ու Մոսկվայում ապրել ենք իրար հետ, աշխատել ենք շատ միասին։ Հիմա այսպես լավ այսօր օր ենք, բայց ինչ լավ ես դու այսօր սիրում ես, շատ սիրում ես։ Մերսի շատ, ես ուզում եմ քեզ մի քիչ համապատասխանել, քանի որ դու իմ համար սիրուն մարդ ես, թե արտակնապես, թե քո հոգով, որովհետև առաջի օրը չգիտեմ, առաջի տարին քեզ չգիտեմ, գիտեմ որ դու ունես մի հատ ոնց ասեմ стержень հայերեն, ոնց դա կանչի, այդ նուտրո, իր այդ ֆունդամենտն, այդ պոչոնը, որ ինքը շատ իմ հետ շատ համահունչ է, թե որպես երաժիշտ, որտեվ առաջնահերթ ինձ համար շատ կարևոր է իր պրոֆեսիոնալիզմը, քանի որ ես միշտ ասել եմ ու կասեմ, դիլիտանտստվը կրուժոք չեմ ընդունում ոչ մի կերպ, ինքը իմ համար պրոֆեսիոնալ է համար առաջի, իսկ էներգետիկան ինձ համար երևի առաջի կարևոր մասն է արտիստի համար, քանի որ կարաս ունենաս շատ հզոր վոկալ, ճիշտ նոտաներ, բայց չունես այդ էներգետիկան, այդ խարիզման, իսկ իրանից գալիս է այդ պոզիտիվը ու այդ պրոֆեսիոնալիզմը։ Մենք քանի տարի առաջ ենք դեռ երգել մի դուետ Արնո Բաբաջանյանի 90-ամյակին նվիրված։ Միշտ ասել ենք մի հատ դուետ ու անենք իրար հետ մի հատ դուետ։ Բայց ոնց որ ամեն ինչ ժամանակին ոնց ասում եմ, շինծու չի լինում, երևի հենց այնպես չի լինում, ոնց որ ասում ա երգի բառի մեջ զանասյո ռիշայութ տամ սուիշե։ Օ, դա ու շատ սիրուն զույգ իհարկե, որը այս տարի որոշեց ընտանիք։ Այո, դա սիրո պատմություն է եւ գեղեցիկ երգ։ You are my life։ Լավ, չբացենք բոլոր փակագծերը շատ։ Ես էլ ուզում եի հարցնել, ինչ անակնկալներ են մեզ սպասում այսօր։ Եկեք անակնկալներից չխոսենք այսօր, թող դա լինի հենց անակնկալ, ինքան այնպեսով է անակնկալ, որ անակնկալ է, որպեսզի չասվի։ Ես հրավիրում եմ ձեզ բոլորիդ արդեն սրա, մեզ էլ թողնեք, որ գնանք հանդիսատեսը սպասում ա։ Բայց ինտրիգան ուզում եմ ասեմ, պետք ա պահենք ինչով, այո, որ այսօր երգը կհնչի հանդիսատեսի համար առաջի անգամ, իսկ տեսահոլովակն էլ իհարկե մենք Լեովին թողնում ենք մեր Արեն Վայաձյանին, այդ չակերն էլ բացեցինք ու վերջ։ Yo te quiero por mi vida, tú me das tu amor, porque sentimiento de mi vida. Y toca fuerte, fuerte, me toca el corazón. Sentimiento de mi vida, sentimiento de un amor, porque yo soy la chica de tu vida. El sentimiento fuerte toca, toca el corazón. Hoy chiquita, chiquita, bailo soledad. Hoy chiquita, chiquita, bailo libertad. Hoy chiquita, chiquita, baila con amor.
La fuente del pensamiento se traduce en palabras para capturar mi corazón, mi corazón, mi corazón. Yo te quiero por mi vida, sentimiento que me das, sensaciones siempre, siempre en la mi libertad. Sentimiento que yo quiero de verdad, siempre con amor. Ինչ ակնկալիքներ ունեք երեկոյից և ինչ կմաղթեք Սոնային և Մհերին։ Շատ մեծ հաճույքով և մեծ սպասելիքներով ենք եկել այսօր այստեղ, մաղթում եմ հիասքանչ երեկո և շնորհավորում եմ երկուսնել շատ-շատ սիրում եմ։ Շատ լավ, գերազանց, ինքը իմ սանիկն է, ոնց կարող է վատանցնել։ Շնորհավորում եմ Սոնային և Մհերին նրանց համերգի կապակցությամբ։ Ես կարելի ասել նրանց մեծագույն երկրպագուներից մեկն եմ և ներկա պահիս գերագույն հաճույք եմ վայելում և մաղթում եմ նրանց կանաչ ճանապարհ իրենց ապագա բոլոր պլաների կապակցությամբ։ Շնորհակալ եմ։ Երեկոն անցնում է շատ լավ, գերազանց արտակարգ տրամադրությունն է, ինչպես ինքներդ եք տեսնում, և երևի թե մենք վաղուց կարոտել ենք նման երեկոներին, որովհետև ցավոք սրտի հիմա շատ հազվադեպ են նման երեկոներ կազմակերպում, երբ մասնակցում են նման պրոֆեսիոնալները։ Առիթի բերումով ուզում եմ շնորհավորել և Մհերին, և Սոնային, և զուգերքի կապակցությամբ, որը այսօր պետք է հնչի, և բնականաբար այս հրաշալի երեկոյի կապակցությամբ, և կցանկանամ, որ հետագայում ինչքան հնարավոր է հաճախ կազմակերպեն նման երեկոներ, որովհետև ցավոք սրտի հիմա ավելի հազվադեպ ենք մենք տեսնում մեր երկիչներին, բեմի պրոֆեսիոնալ բեմերին, և շատ հաճախ կարոտում ենք առավել եւս նման պրոֆեսիոնալներին։ Մաղթում եմ իրենց հետագայում միմյանց ստեղծագործական աջակցություններ։ Շատ գեղեցիկ միջոցառում է, շնորհակալություն բոլոր կազմակերպիչներին, շնորհակալություն Սոնային և Մհերին, նման գեղեցիկ երեկո մեզ բոլորիս պարգևելու համար, շնորհակալություն։ Բլոգիստապը եւս մեկ անգամ շնորհավորում է Սոնային և Մհերին։ Դե ինչ, ես էլ միանամ Կամոյին և շարունակենք ուրբաթ երեկոն։